82-ամյա Հրաչի Կելոյանը պատրաստ է նվիրել իր կյանքի ամենաթանկ արժեքները, բոլոր կտավները միայն թե իրեն օգնեն։ Ավելի լավ է ես սոված մեռնեմ, քան իմ նկարը տանեմ կծնիմ երեխային, դրանք իմ երեխաներն են։ Այսօր կառավարության շենքի մոտ նա պատմում էր, թե 20 տարի առաջ իր բնակարանը կորցնելուց հետո ապաստան է գտել քանաքերի գիշերօթիկ դպրոցի շենքում, որտեղ էլ նկարչություն է դասավանդել։ Այսօր նա այլևս դպրոցին պետք չէ։ Մուլտիմատը մտվել 17-18 տնօրեն Վարսեղյանը, որ պետք է ազատես։ 6000-ից ավելի կտավի հեղինակին այսօր ավելի շատ մտահոգում է ոչ թե փողոցում հայտնվելը, այլ այն, որ կտավները պահելու տեղ չունի։ Դրանց մի մասն արդեն ոչնչացվում են։ Հիմա առնետների բաժինն է դառնալու, իմ մնացած 2%-ը։ 2%-ը որ միջազգային ճանաչված Նյու Յորքում ցուցադրված գործեր են, որ ինձ համար, արվեստագետի համար արժի $1,000,000։ Հիմա դրանք ոչնչանում են։ 82-ամյա նկարիչը պատրաստ է իր աշխատանքները նվիրաբերել նրան, ով կխոստանա դրանք պահպանել։ Նա այդ խնդրանքով առաջին հերթին դիմում է վարչապետի Գրան Սարգսյանին։ Վերջի անգամ հանդիպել եմ օկտեմբերի 30-ին մեր ցուցահանդեսներ նկարչի տանը։ Ասի, պարոն վարչապետ, ես չեղավ, այդ երրորդ հանդիպումն էր։ Ասացի, ինչ ա եղել, ասի, իմ հարցը գլոբալ հարց ա։ Իզուր այդ մարդն ասենց գլոբալ։ Այսօր կառավարության շենքի մոտ էին նաև հյուսիսային Պողոտայի նախկին բնակիչները, նրանք այլևս որևէ մեկին չեն հավատում, համոզվել են, որ այս իշխանությունների օրոք իրենք փոխհատուցում չեն ստանա։ Գենոցիդ են անում Հայաստան։ Գենոցիդ արեցի կենտրոնը հայաթափեցի։ Կաշառակեր են։ Այդ հանրապետական կուսակցությունը պետք է վերանա։ Բնակիչները բազմիցս հանդիպում են խնդրել քաղաքապետ Տարոն Մարկարյանից, սակայն իրենց նաբագի պատասխանել են ծիգից։ Ծաղի տնգելով չի, կամ ասենք թե բակերը բարեկարգման հարցերը չի։ Ստեղ կան հարցեր, որոնք մարդիկ մնացել են առանց տուն և լքում են Հայաստանը։ Լուսինե Ղազարյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՊՎ։